Հեռանկարի տաղավարում է ռեժիսոր Նիկոլայ Ծատուրյանը, շնորհակալություն պարոն Ծատուրյան։ Սկսեմ այսօրվա լուրից։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար է նշանակվել Թատերագետ Արա Խզմալյանը։ Ըստ երևույթին, համենայն դեպս ինքը զբաղվելու է ձեր ոլորտով, թատերական ոլորտով։ Ճանաչում եք այդ անձնավորությունը եւ ինչպես եք վերաբերվում այդ նշանակմանը։ Շատ դրական, որտեղ Արան իսկապես շատ լավ պատրաստված անձնավորություն է, թատերագետ, եւ նույնիսկ նոր կազմված թատերական միություն կա ոչ այն սովետինը։ Սովետինը, հիմա այս սովետինն էլ կա, բայց հիմա նոր թատերական միություն կա, եւ նա այնտեղ բավական լավ կարողանում է ղեկավարել, եւ իսկապես բան իմաց մարդ է, եւ ես շատ դրական եմ վերաբերում դրան։ Այսինքն, քանի որ նախարարություն չկա, փոխնախարարները պետք է զբաղվեն մշակույթով, սպորտով եւ այլն, այս դա նորմալ է ասես, որ մշակույթի նախարարություն չկա։ Չէ, նորմալ չի, լավ կլիներ, եթե լիներ, բայց լիներ։ Հա, այսինքն լավը լիներ։ Այդ լիներ է նշանակում, որտեղ շատ թույլ է այդ նախարարությունը եւ հիմա դարձնեն բաժին։ Դե բաժին չէ, այս ոլորտը ղեկավարի էս ինչ մարդ է։ Դե հասկանալի է, բայց դե ոլորտը հայկական ռադիոյի մի հատ լավ անեկդոտ կար, ադրբեջանցները բողոքում են, ասում են հայերեն, հայերին ինչի՞ է պետք հայ ջրփրկ ընկերությունը, ջուր չունեն, ի՞նչ ջրփրկ կբողներ բաներ։ Հայկական ռադիոն ասում է, իսկ ադրբեջանցներին մշակույթի նախարարությունը չի ապետ։ Հիմա մենք այսօր մեկ ենք եկել, մի քիչ հավասարվում ենք։ Եթե լավ նախարարություն լիներ, այս հարցը չէր բարձրանա, ինձ թվում է։ Իսկ թատերագետը կարող է ղեկավարել, որովհետև ես օրինակ երաժշտագետ եմ, չէ՞, եւ կոմպոզիտորները ինձ ասում են՝ դու երաժշտություն գրել չգիտես, բայց քննադատում են։ Քննադատում ես։ Հա, դու նա բեմադրել չգիտի, բայց ես քննադատում եմ, լավ է թե՞ չէ։ Գիտես ինչա, կան քննադատներ, որոնց ես չեմ սիրում, ինչու, որովհետև չարախնդում են։ Արան այն անձնավորություններից է, որը իսկապես ցավով, եթե վատ բան է տեսնում, ցավով է դրա մասին խոսում, աշխատում է օգնել, աշխատում է ինչ-որ ձևով կարողանալ փրկել իրավիճակը եւ ոչ թե չարախնդում։ Այդ իմաստով լավ է, կարող է։ Եվ մանավանդ որ ինքը իսկապես շատ կազմակերպված մարդ է եւ կարծում եմ որ կարողանա բավական գործեր անել այդ բնագավառում։ Այ ձեզ դուք աշխատել եք եւ սովետի ժամանակ եւ անկախության տարիներին, ի՞նչ է ձեզ նշանակում մշակութային չինովնիկ։ Դե արդեն չինովնիկը շատ վատ բան է, վատ ինձ համար գոնե վատ բան է, որովհետեւ հիմա ինձ վերցնեն, նշանակեն, ենթադրենք այդ Արայիկի տեղը, Արայի տեղը, ես կասեմ, բայց ես ի՞նչ գործ ունեմ, ես արվեստագետ եմ։ Եվ տենց բաների հետ գործ չունեմ այդ չինովնիկական այդ իրավիճակների, էլ չեմ ասում, որ ես թուղթ որ տեսնում եմ, շանկաղում եմ, որտեղ ինչ որ թղթեր են տալիս, վրեն բաներա գրած, ինչ որ չեմ էլ հասկանում, ինչ ա գրած, ինչ են ուզում ինձնից, ասում եմ, ի՞նչ պիտի անեմ, ասում եմ, պիտի ստորագրես, ինչի մասին ա, մարդավարի բացատրեք, որտեղ գիտես չէ, ինչ լեզվով են շարադրում, սենց որ բյուրոկրատական լեզվով։ Այո, վերջը որ ասում են կոնկրետ, ասում են, էսա ես, ասում լավ, կամ թղթաբանություն չեմ սիրում ու այդ թղթերի հետ գործ չունեմ։ Բայց մարդ պիտի լինի, որ դրանով զբաղվի։ Դե հա, մի պիտի լինի, պարզ է, բայց օրինակ շատ լավ ղեկավար կարող էր լինել, օրինակ մինիստրության նախարար, մինիստր Լարիկ Գիցյանը։ Չեմ ասում նրա ողորմածիկը, չեմ ասում նրա մարդկային հատկանիշների մասին, բնավորության իմաստով, բայց կազմակերպչական շատ պիտ ջիղ ուներ եւ կարող էր շատ-շատ բաներ անել։ Այդպիսի մարդիկ են պետք, նախաձեռնող, մի քիչ էլ են, որ ասում են դեռնից դուրս են անում, պատուանից են մտնում, այսպես մարդիկ են պետք, թե չէ… Սին այդ թղթերը ստեղից ընդեղ տանել է եւ այլն ստորագրել է եւ… Շատ մեծ գործ է, դա մի… Կարևոր գործ է։ Շատ լուրջ գործ է։ Ըստ իս, նախարարը մշակույթի
պետք է լինի մարտնչող, որովհետև պարզ է, որ կառավարություն իշխանությունները, բաները շատ ավելի ուրիշ պրոբլեմներ ունեն լուծելու, տնտեսական, սոցիալական, հազարումի ցավերով, բաներով, նա պետք է կարողանա պահանջել, որպեսզի ուշադրությունը ավելի ուղղվի դեպի մշակույթը, բայց մեծ ձեները կտրած ինչ ասում են անում են, ախտենց չի էլի։ Ես սովետի ժամանակ ճանաչում էի մշակույթի փոխնախարար Մարատ Խարազյանին, այո, գիտեմ, որը ինտելեկտուալ էր, լեզուներ գիտեր, շատ պատրաստված մարդ էր, շատ պատրաստված մարդ էր, այսինքն այդպիսի մարդիկ գուցե եւ պետք են, չգիտեմ, չինովնիկներ։ Նորից եմ ասում, նախաձեռնող մարդիկ են պետք, ինքը առաստապես նախաձեռնող չէր։ Եվ բոլոր համարյա բոլոր մշակույթի նախարարները եղել են շատ խելոք մարդիկ, բայց Շանթին ասցին արտաքին գործոց մինիստր, որովհետև լեզուներ գիտի տարբեր, այդ լեզուները իմանալով չի, էլ Լևոն Շանթին, հա, Լևոն Շանթին, ոչ թե Շանթ հերոստանկերության, ուրեմն Շանթի մասին մի բան ասեմ, ուրեմն ես մեքենայում գնել թորնիկից ցույց տվեցի, ասեց, «Ոայ, պապիկ է Շանթ է սարը»։ Opel Astra էր, բայց ինչի Շանթում, ասում է, նշանով, հա, պարզա, լավ, ինչ եք ականկալում, ինչը պետք է բարեփոխվի թատրոնի բնագավառում, չոր օրենք ընդունվի, թե ինչ, այդ օրենքը արդեն 30 տարի է մենք անընդհատ ասում ենք, անկախ Հայաստանի հենց հիմնավորման պահից, այո, անընդհատ ասում ենք, ծրագիր լինի, օրենք լինի, որպեսզի մենք իմանանք, սա կարելի է, սա չի կարելի, այսպիսի առավելություններ կան, այսպիսի արգելքներ կան, այսինքն ինչպես կառավարել այս գործը, անընդհատ, անընդհատ գնացել եմ նույնիսկ նախարարների մոտ, խոսել եմ, բանասել են, այո, այո, մենք աշխատում ենք դրա վրա, 30 տարի աշխատում են։ Ինչքան է պետք վճարել թատրոնին ներկայացում բեմադրելու համար, այսինքն ցուցադրելու համար ուրիշ թատրոնում, ինչ ռամկան է, որովհետև այսօր ինչ ուզում ասում են, մեկը ասում է 1000 դոլար, մեկն ասում է 800, մեկն ասում է 2000, որն է սանդղակը, ինչքան պետք է հատկացվի գումար թատրոնի կողմից, ենթադրենք իր ծախսերից, եւ ինչքան պետությունը պետք է տա, ենթադրենք այն բեմադրության համար, որը շատ հրատապ է եւ շատ կարեւոր է, պետությունը պետք է ոմանավորի որոշ բեմադրություններ, անպայման, չնայած հիմա ամեն ինչ անում է, որ պետական թատրոնները քչացնեն, դառնան, բայց մասնավոր թատրոնը ինքը իրեն չի կարող պահել, դա դարապես հասկանալի է, չէ՞, արվեստին պետք է անպայման աջակցել կողքից, թե չէ մի հատ լավ բան կա այդպես շարքող, Չերչիլը պատերազմի տարիներին բերում է Սմետան, բան ասում է, ասում է, ուրա մշակույթի ասում, բայց մենք պատերազմում ենք, բայց եթե մշակույթը չկա, մենք ինչ ենք պատերազմում, ի՞նչն ենք մենք պաշտպանում, ի՞նչն ենք պաշտպանում, մշակույթը, նեզմոտ մշակույթը ինչպես հիմա, այնպես էլ շատ ավելի շուտ անտեսված էր, բայց ասեմ, որ սովետական անիցյալ երկրում, այնպես ինչպես այսօր վերաբերում են դրան, բայց այն տեղից էլ չէ կարելի ինչ-որ բաներ վերցնել, ճիշտ բաներ, և սխալներ կա, և թատրոններին տալիս էին այնպիսի դոտացիա, որ կարողանում էին ապրել, որ կարողանում էին գոյատևել, ճիշտ է, նրանք տալիս էին նաև իրենց թելադրած ներկայացումները, բան որ դասակարգի մասին, գյուղատնտեսության, գյուղացու, բան եւ այլ, եւ այլ, թե բաներ էին տալիս, կոլխոզի փոխպատվարողների, բան, ճիշտ է, այդ ամենը չկար, բայց նաև ֆինանսավորում էին, այսօր դրանք դարել են շատ չնչի գումարներ, ես Գյումրիում ներողություն, բայց փետրվար մարտամիսներին ահավոր ցուրտ է, ասում եմ, բայց ի՞նչ եք ձեռնցում, վերջացել է մեր սեզոնը, այնուամենայնիվ Երևանում կարելի է վերջացնել մարտին, Գյումրիում ապրիլի, որտեղ Գյումրիում շատ ավելի ցուրտ է, չէ՞, ես մոտ ամեն ինչը մի սանդղակի վրա է, հետո շատ եմ վիրավորվում, երբ որ թատրոններին տվել են պուակ, այնուամենայնիվ մի անգամից ակլը ճկը տվեք, բրցելենք էլի, բայց դա ինչ-որ մի կազմակերպչական ձև պիտի լինի, ի՞նչ պիտի լինի, ՍՊԸ պիտի լինի, ինչ ուզում ա լինել, բայց պողակ անունը ձեզ դուր չի գալիս, բանը մի ինչ որ
Եվ նաև թատերական գործիչներից մեկն ասում է, որ գնումների մասին օրենքն էլ պետք է համապատասխանի, որովհետև դուք ռեժիսորը քիչոր բան եք բեմադրում, ինչ որ մի, ասենք, զգեստ կամ դեկորացիա պիտի փոխեք, դուք պետք է դիմեք գնումների համար, եւ դա գնալով ավելի խստացնում են, ամիսներ կարող է տևի, միջև դուք ստանաք ինչ որ պետք է պիտի առնես, պետք է դիմես, բան չգիտեմ, այդ բանը չէ, գանձապետարանը պետք է տա քեզ թույլտվություն, այդպես բեմադրությունները կտևեն 3 տարի, ոչ թե ընդհանրեն 3 ամիս, որտեւ ամեն ինչը չի կարելի, հետո գիտեք ինչ, այդ գողությունները ուրիշ տեղ թողման կան, թատրոնները ոչ պիտի գողանան, այդ ինչ պիտի գողանան, հասկանում եք, չարաշահումներ անեք, հա, մեծ չարաշահումներ, գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր ռեժիսոր, հա, եւ օպերայում ինչպես գիտեք այդ խնդիրը ծագեց, հա, գեղարվեստական ղեկավարը դա մի մարդ է, որը նայում է, այս ավելը տեղը դրված, ա, չի գիտեմ, այս աթորը տեղը, իսկ գլխավոր ռեժիսորը մտածում է, ուրեմն, երկացանքի մասին, ինչ տարբերություն։ Տարբերությունը հետևյալն է, գեղարվեստական ղեկավարը որոշում է թատրոնի ամբողջ գեղարվեստական թեկվածությունը, գեղարվեստական տեսակը, եւ հրավիրում է ռեժիսորներ, որոնք այդ տեսակին բռնում են իրենց թատրոնի տեսակին, որտեղ թատրոնը իստե տեսակ չունի, ամեն ինչ անում եւ իրար նման են, այդտեղ մի հատ մեծ թատրոն սարքի գերխնդիր, հա, Ստանիսլավսկու ասած, հա, 300 000 տեղանոց մի հատ թատրոն սարքեն, ժողովրդին լցնեն, ինչ ուզում են բեմադրեն, բայց թե Մոսկվայում կա Էֆրոսի թատրոն, Տագանկա կա եւ այլ, եւ այսինքն տարբեր ուղղվածություններ, ուրեմն այդ ուղղվածությունը որոշում է գեղարվեստական ղեկավարը, իսկ գլխավոր ռեժիսորը բեմադրություններ է անում, բայց նա չի ղեկավարում այդ գեղարվեստական տեսակը, մնացած ռեժիսորներին ինքն է ղեկավարում, գլխավոր ռեժիսորը, եթե կան, դե հրավիր, ասում եք հրավիրում ա, չէ, ասեք ուրիշ տեղից հրավիրում ա, եւ տեղացի կա, տարբեր, օրինակ Գյումրիում հրավիրում են ենք, այո, տարբեր տեղերից ռեժիսորների գալիս են, անում են եւ բավական հաջող, բայց գեղարվեստական ղեկավարը գիտի ում հրավիրի, որովհետեւ եթե դա լրիվ այլ ոճի, այլ տեսակի բեմադրիչ է, թատրոնը սկսում է այդ գեղարվեստական իմաստով տատանումների մեջ ընկնել, հիմա օրինակ ինստիտուտը մի հատ բան են հնարել, որին ես ահավոր դեմ եմ, մի ղեկավար 3 կուրսերի, միաժամանակ 3 կուրս պետք է ղեկավարեք, եւ նա ուրեմն այս կուրսի այս ռեժիսորին ուղարկում է, այս մյուս կուրսը նրա ռեժիսորին, այստեղ հրավիրում է, բազմազանությունա, լավ չի, հա, բազմազանությունա, լավ չի, հա, բայց այդ բազմազանությունը բերելու է, ես գիտեմ ինչի հանգեցնի, որ դերասանները լրիվ չհասկանան ինչ են անում, որովհետեւ նորից եմ ասում, կա շկոլա, կա Ծատուրյանի շկոլա, կա Ղազանչյանի շկոլա, այսինքն տեսակներ, եւ իմիջիայլոց ասեմ, այդ որ ասպեկտ բազմազանություն, կարող է այսպիսի մի դրույք դրվի, այս կուրսի ղեկավարը պարտավորվում է 4 տարվա ընթացքում հրավիրի 3 իր նախընտրած ռեժիսորների, տարբեր պայմանը դրենք, եւ ես էլ կատարեմ, էլ չեմ ասում, որ ես հիմա ունեմ ասիստենտ բեմադրող ռեժիսոր, կարող բալան նայել ուրիշ ոճի մեջ աշխատում, բայց մեկա գիտի դերասանների հետ աշխատելու տեսակը, բանը, դրանք շատ կարևոր բաներ են, իսկ սենց ֆայլաբազարը դառնում են, ասում են նաև ոչ գեղարվեստական ղեկավարը պետք, ոչ գլխավոր դիրիժորը, ռեժիսորը պետք, այլ պետք է մենեջեր, տնորեն, որը կոպիտ ասած փողը կպցնում է, կազմակերպում է բեմադրությունը եւ տալիս է պրոդուկտ, մենք ունեցել ենք այդպիսի մի տնորեն, որը նստած վերում էին արենդաները, մուծում էին, որ բեմը բանը դալիճը զբաղացնեն, իրանք էլ տոմսերը կարողանում էին վաճառել այդ կազմակերպությունը, ինքն էլ նստած այդ փողը վերում էր, տարակը բացում էր, դնում էր մեջ, լավ նստած էր, այնքան հարմար է դա, այսինքն տնորենին, որ թողնես, դա ամենահեշտ ձևերը կգտնի ղեկավարելու, ոչ գլխացավանք, ոչ բան, բա ով պետք է բեմադրի, իսկ պետք են մեզ լեփլեցուն դահլիճներ, թե անպայման չի լեփլեցունը,
համարյա թե համարեք, որ անպայման, որովհետև երբ դերասանը դուրս է գալիս բեմ եւ տեսնում է կիսադատարկ դահլիճ, նրա մոտ խարիզման պակասում է, նրա մոտ չկա արդեն ցկտումը իսկապես բան տալու, իր ուժերը ներդնելու, կիսադահլիճը։ Ես միշտ դերասաններին ասում եմ, ինչքան էլ քիչ հանդիսատես լինի, ընտրեք մեկին, որը իսկապես թատրոն հասկացող է եւ նրա համար խաղացեք։ Որակի վրա, ոչ թե քանակի։ Այո, որակի, բայց դե իսկապես շատ դժվար է դերասանի համար, երբ որ տեսնում է շատ քիչ մարդ դահլիճում։ Իսկ երբ որ տեսնում է լեպլեցուն, նրա ոգևորությունը ուրիշ է դառնում։ Օրինակ, մեզ մոտ կա ներկայացում, որը արդեն մոտ մի 50 անգամ խաղացել են լեպլեցուն դահլիճներով, հարսանիք դիկունքում։ Լեպլեցուն, ուր էլ գնել են խաղացել, Երևանում էլ են խաղացել, լեպլե, այսինքն լեպլեցուն խոսքը չէ, որ միայն տոմսեր, նույնիսկ աստիճաններին են նստում, բան այդպես։ Ամերիկա գնացին լեպլեցուն, շրջաններ են գնում լեպլեցուն, այսինքն այդ թեման շատ է հուզում հանդիսատեսին, դեր կարույրա պատերազմը, բանը բան է, եւ լավ էլ է սպեմադրեցա, եւ դերասանները շատ օրգանական են եւ շատ ճիշտ են, ինչու, որովհետև տեսնում են, հարկավոր է ժողովրդի մեջ ներկայացում, այդ շատ կարևոր բան է։ Այ մեր այսօրվա զրույցը կդիտի, ասենք, ինտերնետում 1000 մարդ, բայց եթե ջարդած մեքենաներ ցույց տան, հա, մթարներ եւ այլն, արյուն, կնայի 10000 մարդ։ Այո։ Արդյոք դա նշանակում է, որ մենք չպիտի խոսենք իրար հետ։ Մտածող մարդկանց համար։ Մտածող մարդը այդ բաները չի նայի, այդ մեքենաները բաները։ Հենց այդ բան կնայի։ Ես երբ որ առավոտները արթնանում եմ, իսկ արթնանում եմ բավական ուշ, ես տեսնում եմ բանը կլասիկ երաժշտությունը միացրած։ Կինս ամեն առավոտ դնում է Բեթհովեն, Մոցարտ, բան նոր է գնում աշխատանքի։ Երբ որ իրանալուշում ինչի ասում, լծվում եմ, այդ լծվելն է կարևոր։ Իսկ եթե ես տեսնեմ, որ նա բան է լսում, ռաբիս, ուրեմն պատկերացրեք ուր կգնա։ Ես մի քանի տեղ ասել եմ այդ ֆրազը եւ էլի ասում եմ, գիտեմ, որ շատ շատերից դες կնեղանան, շատ շատերը։ Ոչինչ։ Բայց ոչինչ, թող դա իմ կարծիքն է եւ բնակչությունը բաժանվում է հետեւյալ 3 խմբերի. 70% ամբող, 20% ազ, բան ժողովուրդ եւ միայն 10% ազգ։ Վերջին ազգն է, այլ 10%-ը, որը պետք է սնունդ տալ, թե չէ։ Այո, իսկապես մարդիկ կնեղանան, բայց ոչինչ, կնեղանան։ Վերջին հարցը, թեմատիկան ասում եք, տեղի ունեցավ հեղափոխություն, հեղափոխությանը նվիրված բեմադրություններ, ներկայացումներ, թե եղած բեմադրությունները ինչ որ ձևով, չգիտեմ, Համլետին դուխով կեպկա հագցնել, ինչ որ մի բան, պետք է թե չէ։ Դուխով կեպկա պետք չի հագցնել Համլետին, որտեվ այդ դեպքում կդառնա Շեքսպիրի Նիկոլը, ոչ թե Համլետը, բայց պետք է վերցնել ուզած այդ գործը, կլասիկ, կարևոր չի։ Բայց դնել մեջը այնպես կառուցել, որ այսօրվա խնդիրները մեջը լինեն։ Այսօրվա եւ այդպիսի գործեր ես բավական արել եմ շատ, որտեղ այս վերջին տարվա։ Հա, հա։ Հիմա էլ օրինակ անում եմ Գյումրիում մի ներկայացում, որը թռչունների կյանքից է ընդամենը, բայց ամբողջ խնդիրը դրված է, թե ինչպես են իրենց վանդակից դուրս գցում եւ նրանք շվարում են, թե այս ազատության մեջ ինչ անեն։ Էպես ինչպես մեր ժողովրդին տալիս են այս ինքնուրույնությունը, շվարում են։ Եվ մեկը երիտասարդ է, մյուսը բան, մի թռչուն է գալիս, սովորաստում է սրանց թռչել, որտեղ պապուգայներ են վանդակում։ Եվ ջահելը թռչում է եւ գալիս է, թռիչքը գիտես ինչ բանը, բայց տերը հետո վերջում գալիս է, ասում է, գիտեք, որ հիմա նորից թույլատրել են վանդակում թռչուններ, պայել եք։ Են մեծ իսկույն գնում է, երիտասարդը չի գնում, բայց հետո կամուկացի մեջ է, որտեղ ալավ, ընդեղ կերակրում են, կեր են տալի, բան են տալի։ Բաց ֆինալ։ Եվ նորից վերադառնում է վանդակ, բայց հետո ուրեմն, որովհետև սերը այդ բանը կա, այդ մյուս թռչունը, որ իրան սովորեցեց այդ աղջիկը թռչել, մոռանում է, որ վանդակը առաստաղ ունի, կպչում է և ընգնում սատկում։ Այսինքն, էլի է սորվա թեմանա մեջը։
մենք վանդակից դուրս եկանք, չէ՞, բայց հիմա չգիտենք, ինչ չվարել ենք, ինչ անենք։ Եվ բողոքները շատացել են, բողոքավորները, չէ՞, դե ժողովուրդը մեր շատ բողոքավոր է, ես ինչ ա… Դե միշտ եղել է։ Հա, միշտ, ես ասել եմ, ուզում ա բանին բերեն այսօր… Ում ասեմ… Ռոնալդ Ռեյգանը։ Ռեյգանին բերեն, Թետչերին բերեն, էլի դե չգոհելու են, դա… Պարզ է։ Շնորհակալություն, պարոն Ծատուրյան։ Խնդրեմ։ Հեռանկարի տաղավարում էր ռեժիսոր Նիկոլայ Ծատուրյանը։